պատկերացնել ժնևյան ավտոսալոնն առանց շվեցարական Ռինսպիտ ընկերության արդեն անհնար է, ինչպես անհնար է պատկերացնել ֆուտբոլի աշխարհի առաջնությունն առանց Բրազիլիայի հավաքականի կամ Ֆորմուլա 1-ն առանց Ֆերարի։ 1994 թվականից սկսած Ռինսպիտ ընկերությունը ներկայանում է ժնևյան ավտոսալոնում ամեն տարի ցուցադրելով մեկը մյուսից տպավորիչ և համարձակ կոնցեպտներ։ Նախկինում մենք բազմիցս անդրադարձել ենք շվեցարական այս ինքնատիպ ընկերությանը, թե ժնևյան ավտոսալոնների նկարագրության ժամանակ, թե առանձին հաղորդումներով, և համոզված ենք, որ շատերը կհամաձայնեն այն մտքին, որ համարձակ են պատրաստում այդ անսովոր մեքենաները։ Ռինսպիդը հղանում և մշակում է կոնցեպտի գաղափարը, իսկ այն իրականացնում և կառուցում են նոր կոնցեպտի ստեղծման համար, որպես ներշնչանքի աղբյուր է հանդիսացել Ջեյմս Բոնդի 30-ամյա վաղեմության լրտեսը, որ ինձ սիրում է գեղարվեստական կինոնկարը։ Հռչակավոր 007 ագենտն այս կինոնկարում սուզվում է Lotus Esprit մոդելով։ Նորորդյա մեքենա սուզանավնի տարբերություն կինանուկարի միանգամայն իրական և գործող մեխանիզմ է և պատրաստված է նույնպես Lotus Magnus-ի բազայի վրա։ Lotus Elise սերիական մոդելից սակայն Ռինսպիդ S-Cube-ան բավականաչափ հեռու է, քանի որ այն սարքավորված է էլեկտրական շարժիչով և բացարձակապես չի աղտոտում շրջակա միջավայրը։
Այս քյուբան նույնիսկ կարող է ինքնուրույն տեղաշարժվել, ուղղակի հարկավոր է սեղմել կոճակը և մեքենան հավատարիմ շաննման կգտնի իր տիրոջը։ Գետնի վրա մեքենան կարող է զարգացնել 150 կմ/ժ արագություն։ Այնքան էլ տպավորիչ չէ, սակայն երևի բավարար է Ջեյմս Բոնդին հետապնդողներից կտրվելու համար։ Բայց եթե հետապնդողները ձեռք չեն քաշում, ապա կարելի է անվարան մտնել մոտակա լճակը և անվարանն ավարտել 6 կմ/ժ առավելագույն արագությամբ։ Մեքենայի ետնամասում երկու պտտակավոր շարժիչներ են, որոնք հնարավորություն են տալիս լողալ ջրի մակերևույթին առանց որևէ պրոբլեմ։ Մեքենայի կարբոնը անջրաթափանց թափքը պաշտպանում է մեքենայի ագրեգատները ջրից, իսկ լիթիում-իոնային մարկոցներն ապահովում են 4-ժամյա ընթացք գետնի վրա և 30 րոպեանոց ստորջրյա նավարկություն։ Գերությունը դարմասնելու ավտոաշխարհին։ Առայժմ գաղտնիք է, որը սակայն